Եվ այսպես իմ սիրելի ընտանիք, իմ հարստությունը դուք եք։ Չհաշված 17 միլիոն դոլարի շենքերը, 20 միլիոն դոլարի իմ ստեղծած բիզնեսը, գումարած 15 միլիոնից ավել ստակ մարքեթում և մյուս մանր բիզնեսները։ Ասել բժիշներին հասել եմ կյանքիս վերջին շնչին, ու դրա համար ձեզ բոլորին կանչել եմ ինձ մոտ, ու այս կտակը գրել եմ ես, Գևորգ Գևորգյանս, նո, Գևորգ Գրիգորյանս։ Չէ, Սիլվաջան, այդ խոսքը մի ասա, դու երկար կյանք ես ապրելու, կյանքս, դու մենակ գլենոքս փողոց անցնելուց ու զգուշեղի։ Զգուշ կլինեմ, պապաճան, զգուշ։ Եսա, բերեցի։ Բերար։ Դու հլը ստեղ ես։ Չէ, ասկացա։ Վեց ամիսա ես մեծահարուստ օրը տխնամում եմ, իրա մեռնելու օրը ստեղ պիտի չլինեմ։ Հետաքրքիր է, հա։ Մամա ինձ զանգել է։ Սիլվաջան, զանգեր եմ, շոփինգի էր։ Գնացել է սև շորեր առնելու։ Բախվերները։ Գալիս են էլի կամաց կարող։ Վայ, Գևորգ ջան, գնացիր ու ինձ մենակը թողեցիր, Գևորգ ջան, Գևորգ ջան, Տեր Աստված, ասա, ասա, որ իմա ժամանակը չի ինձի տար, ինձի պիտի տանը, աղը Սիլվա ջան, իմա պապից ժամանակը չի, Վայ, Գևորգ ջան, Ես դու ծխում ես, երբ վանից։ Լարդեն մերնում եմ ինձ այնց ինչ ես ուզում։ Այդենիք, մի քանի ժան բան ամենաց է, թո մերնելուց անըց ինչ ուզումա անելի։ Վայ մի ասետ խոսք, բա ուր է, տղեքը սուր են, մամայի գանձերն ուր է։ Եկ աման ջան։ Սետո։ Սետո ջան։ Սետո։ Սետո ջան։ Արի։ Բերեցիր, Սետո ջան։ Բերեցի։ Ինչ ես բերես, Սետո ջան։ Պապա, համար հողի։ Պապա, ասա, էլ ինչ ես ուզում գնամ բերեմ, հա։ Լավ եմ, լավ եմ։ Ոյ տնաշեն, մի բան ասեք, ես գնայիմ թխե մի բան բերեի։ Չէ, Արմինե ջան, միջով թխես, ես արդեն մեռել եմ։ Պապ ջան, հիվանդանոց չէի կարող արաղի շիշով բերեի, երեքու կատի շիշի մեջ եմ լցրել բերեի։ Լավ ես արի, Սետո ջան, հիշեք, մեռնելուց, ուծունվելուց, նույն պտուկն ամնդում մեր բերանը։ Ենքում անցեք, թող ինձ մարդը հալալ խմի։ Աղջի, բա քո մարդը նուր է։ Ճանապարին է։ Քո մարդը նուր է։ Դե ճանապարին է, պարզ չի։ Քո կին նուր է։ Ճանապարին է։ Մենք ես երեք պատճան։ Եկակ, արեք։ Լեմ արի, արի, ապրեք։ Ես գիտեի, որ դուք բոլորը գալու եք ինձ մոտ, քանի որ ես կտակս գրել եմ իմ հարուստությունը բաշխելու համար ձեզ կարիք ունեի, ասա։ Ուրեմն, փաստաբանի փոխարեն իր մահվան կտակը որոշելա ինքը կարդա։ Ուզում ա կարդա, թող կարդա, կարդա, պապ ջան։ Հա, լավ, ուզես կարդուս եմ ասա։ Հա, ուզում եի ասեի, որ գիտեք, ես փաստաբաներին չեմ վստահում, իրանք լոյեր չեն, լայեր են։ Բժիշկները լոտեսնում եք չկարողացան ինձի ողջ բային, Աստված իրանց պատժելու է ժամանակ։ Այո, այո, Աստված, Աստված։ Դե որոշամ, որ կտակս ինքս կարդա, ու ասեմ ձեզ իմ բոլոր հարուստությունը բաշխելը ինչպես է կատարվելու, բայց նախ կան կտակս կարդալու, ուզում եմ ձեզ ամեն մեկիդ անձամ իմ սրտի խոսքն ասեմ, և դուք ինձի ներեք բոլորդ, այ հետո կտակը կկարդան։ Լավ,
Okay. Okay. Սեք պապջան, մենք ձեր փապակները կգադարենք այնպես, չէ? Այո! Այո! Այմար, ինչ սիրտդ ուզում ա ասա։ Ասա։ Բայց եթե երկարատևելու կուզենա սկզբից կտակը կարդա։ Արա, ձենը կտրի։ Այ հիչու լևոն մայ։ Սիլվա ջան, հանգիստ, հանգիստ։ Դա ասեմ ձեզ։ Գնացինք։ Անցնում ենք առաջ։ Սիլվա ջան, արի։ Պապի գեղեցիկ սիրուն աղջիկը։ Չէ, չէ, պետք է աչքերիդ մեջ նայեմ, ասեմ։ Ինձ համար շատ դժվար է, բայց պետք է ասեմ։ Ասա։ Դու մեր աղջիկը չես։ Ինչ։ Ինչ։ Օ՜ մայ գոդ։ Այնար, դու մի բան ասա։ Եթե մենք չենք որոշել մեռնել որ ասենք իրան։ Հայկենիկ, այսօր մեռնում եմ էլ։ Այստեղ, արիստեղ, դու գիտեիք, որ ես որտեր գրված էի։ Վաճան, մենք ոցի մանայիք, հոքր, դու մեր մեծ քուրն ես։ Այ Սիլվաճան, աշխարի վերջը հոչի, մենք անք հոցանողներն են, չէ։ Սիլվաճան, վատ հերայլը համարը։ Այկատ, Սիլվաճան, պիտի ներես, պիտի ներես, պիտի ներես, պիտի ներես, լավ, ես ներում եմ քեզ, ապրես։ Բրավո, պապաճան չասեցիր։ Պապա։ Անցանք առաջ։ Դե լավ, անցանք առաջ։ Արմինե ջան։ Քեզական։ Պապի սիրուն հարսը։ Վայ։ Մեռնեմ կյանքիդ։ Հիշում ես փոքրիկ շունիկ ունեիր։ Սևուկ, կապուտ աչքի, թիլու նման վազում էր դուրս։ Ջիմին։ Կորեց։ $1000 փող ասես կտամ, եթե շունիկին ճարեք։ Դրան ես բաց թողամ փարկում, վազեր գնալ։ Շատ էր հաչում։ Դու ախիղճ ես, աչի։ Ապի։ Սիցերես, չես կարող պետք ներես պապային։ Աչի, թունի ես շատպես հաչում էր էլ է։ Լսի, լսի, դու քո շան դարդնես, որ ես որ հենու մեր ճունես։ Այ շուտ քաշ։ Արմինե ջան, դե ների որ պետք է կտակը։ Արմինե։ Հայ։ Ների։ Ներում եմ։ Okay։ Ապրես։ Անցանք առաջ։ Անցանք առաջ։ Սամվել ջան։ Օհա, պապ ջան։ Պապի մեզ տղան, ողնեմ կյանքիդ, բան չունեմ քեզ ասելու։ Դու էլ ես պապի քաշ տղան։ Միակ բանը որ պետք է ասեմ, այդ քո Հայաստանից սիրածն է։ Նոր iPhone-ը ուզեցե։ Էլ պապեն այդքան չի ապրի, որ ուղարկի, մնաս քո վզի։ Ուզում ես քեզ։ Սաղը մեկ մեծ փոքելու եմ։ Քեզ, ես էդի քեզանի չի սպասում, հա։ Եթե պապային ներես, լավ։ Ոնց ներեմ իմ կյանքս գործանեցի։ Ուզում եմ քիրան չփայ, մասը ներում ես, որ լավը կարդա։ Ներում եմ։ Լավ ներում։ Չեմ կարող մռանալ։ Վնաս չունեցի, այդ որ ներում ես։ Էլ է լավ։ Առաջ։ Լևոն ջան, հեսա ունեմ աշխարը չունի։ Լևոն ջան, հիշում ես այդ քո փոքրիկը, կապուտ աչքի սիրունիկը։ Հիշում եմ, պապ ջան։ Ահա, Լևոն եկավ մեր մոտ աշխատանքի, մեկ շաբաթով ուղարկանք իրան տրեյնինգի։ Հիշում եմ, պապ ջան։ Տրեյնինգ չէր, մեր հայկազ մենեջերի տունն էր մնում այդ շաբաթը։ Բայց գործի չընդունեցիք, չէ՞ պապ։ Ոնց ընդունենք, որ իմացանք Հայկազից հղիած էր։ Մի հատ քուր ունեմ։ Էն էլ առանց ոչ մի բառասելու թողեց գնաց Ավստրալիա։ Դե լավ, հիմա ների, հա։ Չեմ ներելու։ Ների, չեմ ներելու։ Կտակոնա գարտալու։ Ներում եմ։ Անցանք առաջ։ Անցանք առաջ։ Սետո ջան։ Հա, պապ ջան։ Պապի, երտասարդ խելացի տղան, պապեն քեզ շատ է սիրում։ Նայեք, էս տղան կունենան։ Երբեք, երբեք իրա պապայի փողերով սխալ ինվեստմենտ չարեց։ Բրո։ Քո պապայի փողերով սխալ ինվեստմենտ արեց։ Այս չորեքշաբթի ժամի 5-ին FBI-ը գալիս է պապայի տանի։ Պապի, ինչ խոսում։ Ես դուք եք, ես մեր մեջ մտի մնալ։ Ինչ FBI-ի, ինչ ինվեստմենտ։ Չգիտեմ։
Կոլոմբիայից թե Կուբայից սպիտակ ալուր եմ բերել, ինչ են արել։ Սետո ջան, պապեն քեզ այնքան սիրում է, որ արդեն չի ուզում այդ կանանցի գուլբաներ, որ սիրում ես հակրել, դրա մասին խոսա։ Կանացի գուլբա, ես ալ գսեմ գուլբաներուս թեքեր ու ուրգեր տանվան։ Միրա ջան, հանգիստող, ես երեխին։ Բան եմ ասում, մի վարկյան, քո հետ էլ գործ ունեմ։ Օքեյ, բաբ։ Ես տղան, որ քեզ բերավտում, ոչ ոք չես չեր սիրում։ Սիլվա, դու ենց առաջի օգիներ, որ ասար իրան նայեք, միրային, ճիշտ կարծես տղամարդը լինի։ Բով! Սամվել, դու ասեցիր ես ինչ-որ UFC-ի մարզը կլի, երեխա չի կարող ունենա։ Այն արդ գևը ինչ ես։ Վարճան, դու հեչ մի խոսա, ասեցիր գոնե մեկին բերի, որ իր հայրեն խոսալ ասկանան։ Ես։ Հա։ Մամ, ես, մամ։ Հանգիստելի, ես բան եմ ասում քեզ, երեք անգամ ամուսնությունը հետաձգվեց, ես տղան մեջքի կանգնած էր, ես էլ կողքը, ես մարդիկ էին բոլորը, ու ասեմ, Սափիչանոս բացեց, որ մեկ էդ գնացիք իր ամոտ մազեր սարքեիք։ Լավ, հիմա շան չի էլ հեյ, ես ասկի ավելի չեմ գնար խղճում գնա աստունոտ։ Գներեմ, բայց մի ան բաբային գներեմ։ Ապրես, ապրես։ Էլի լավա, էլի լավա։ Անցանք առաջ։ Սրպույի ճան, ասան կեզ։ Ես, հա, ասան։ Հա, կեզի ասեցին, որ գիտես չէ, արդեն կո երեխայի և մամայի գործերը Երևանից դզում են, որ գրին քարտը դասավորեն, գան Ամերիկա, կոմոտ ապրեն, միտքդ հանգիստ, դր գործերը չեմ սկսել։ Ոչինչ, ինքան կասենց պատահումա։ Տեսնում եք, խնամակալը տեսնում եք իր ազնիվ, այ այդպես կլինեն, ոչ թե նեղանան, անհանգստանան ու ասնեն մետեղ, որ ուզենան մարդու վիրավոր է։ Չելը, չելը, այս մարդը նախքան մերնել ճշմարտությունն ասում։ Հա։ Դե ասա։ Որստեղ, որստեղ։ Հա, ինչա։ Հետ որ վեց համիսա, ոտի մատները մասաժ եմ անում։ Հետո։ Հետո ծնքներն եմ անում։ Հետո։ Հետո բարձրան կարավել։ Դե հիմա, Վարճան, հասան կեզ։ Այմ արդ, ես հենց հիմա գանիս կեզ ներում եմ։ Եվ, ինչի թող ասի։ Չեմ ուզում ասի։ Դե լավ մամ։ Այս պետք է ասեմ, որ ինձ ներես, որ ծիտս։ Այմ արդ, չեմ ուզում ասի։ Միտքս հանգիստը լավ։ Ասիմ, որ ինձ խիճս։ Ոք։ Համա վայը տայք է։ Եթե ասել ես ինձի դավաճանել ես, հենց ես ձերներով ես կեզ կխխտեմ։ Անցնենք առաջ։ Անցանք առաջ։ Ես գիտեի, որ բոլորդ ինձ ներելու եք, ես խորին շնորհակալություն եմ հայտնում, ու ես պահին, դուք արժանի եք, որ իմանաք ես իմ հարուստությունը ինչպես եմ բաշխել։ Սրպույի, ես Գևոր Գևորքյանս այս կտակը գրում եմ լինելով գիտակից, իմ կամքով և որոշմամբ վստահ լինելու եմ ընտանիքս, դստր, տղաներս, հեսայիս, հարսներիս, խնամակալիս, կնոչս կամքի, ուժին։ Ձեր կամքի ուժին, շնորքին, աշխատասիրությամ, որ իրենց կասնեն իրանց երազանքներին, ես իմ ամբողջ ունեցվածքը
իմ ամբողջ ունեցվածք նվիրում եմ իմ հայրենիք մայր Հայաստանի։ Մի վարկյան, չհասկացամ, ով Հայաստանի։ Ես առաջարկում եմ մեկը թողես լուսերը անջատի։ Ես վարակույրը կփակեմ։ Ես ինչ եղավ, դուրս օդ շնչի։ Ես ինչ եղավ, դուրս օդ շնչի։